ուրեմն դեղորայքների եւ շատ-շատ գիտության վերաբերվող բոլոր բաներում դա Արզամասում են արվում։ Մինչեւ Արզամասը իր համաձայնությունը չտա, այդ դեղորայքը գուցե եւ չմտնի արտադրություն։ Արզամաս 15։ Եթե այդպես լիներ, ուրեմն Ռուսաստանը պիտի աչքի ընկներ հրաշալի բժշկությամբ, բայց դա այդպես չի։ Այդպես չի, ճիշտ եք ասում։ Այնտեղ էլ կա, նորից եմ կրկնում, դա բիզնես է։ Հիմա դե պատկերացրեք այսպես։ Ասենք նարկոման կամ ասենք ալկոհոլիկ, ալկոհոլ։ Որ հիվանդանոցին է ձեռ տալիս, որ ընդամենը 1-2 օրվա ընթացքում նարկոմանը բուժվի։ Իսկ դուք ուզում եք ասել, որ դուք կարող եք նարկոմանին բուժել 1-2 օրում։ Այո։ Ողնուղեղի հյութը լիկվորը մաքրեք, նա կբուժվի։ Դրանից հետո դուք կարող եք նարկոմանին ասել, սա նարկոտիկ է, Հոլանդիայից բերված, շատ բարձր որակի, խնդրեմ, կարող եք օգտագործել։ Ասում է, չեմ ուզում, չի ձգում, չեմ ուզում։ Այդ ես չեմ ասում, այդ աշխարհը գիտի։ Բայց նրան ձեռ չի տա նրա լիկվորը մաքրել, ողնուղեղի հյութը մաքրել։ Իսկ տեխնոլոգիան կա մաքրելու։ Իհարկե կա։ Ես իմ մեր հաղորդման ժամանակ ասեցի, որ ես այդ ֆիլտրերը այն ժամանակ ձեռք եմ բերել через Կաբզոն, Կաբզոնի միջոցով։ Ունե ես այդ ֆիլտրները։ Մենք այդ փորձը արել ենք ախր։ Հայաստանում արվել է, կարևոր չի որ հիվանդանոցում։ Ես չեմ ուզում մարդկանց անուններ տալ։ Դա արվել է։ Դա ինսուլտ տարած։